Բարև ձեզ, բարեկամներ, ես կրկին ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին, բոլոր նրանց, ովքեր սովորականի պես այս ժամին մեզ հետ են և դիտում են Բաց TV-ի հաղորդումները. Մեր տաղավարում Բաց TV-ի լավագույն բարեկամներից մեկն է քաղաքագետ, քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանը. Բարև ձեզ, պարոն Շիրինյան. Բարև ձեզ. Սկսենք մեր զրույցը արցախյան վերջին իրադարձությունների հետ կապված թեմաներից. Տեղյակ եք, չէ՞ ինչ է կատարվում։ Գիշերը, բնական է։ Այսինքն, հայության երևի 90%-ը բնականաբար ապրում է այն իրականությամբ, որ պատերազմից հետո առաջացել է, այդպես նաև ես, այսինքն ինչ կա։ Ցավալի է, բայց ես ցավալի արդ այդ ամեն ինչի հետ միասին մի բանի վրա զարմացել եմ, զարմանում եմ, պիտի զարմանամ։ Ուրեմն, քանի արպար է, 6 տարի է թուրքի հետ գործ ունենք, ես էլ թուրք էլ է, թաթար է, չէ թաթար, 2-3 տարի Ռուսաստանի հետ քավոր սանեկություն ենք անում, չէ, ու անընդհատ զարմանում են, ես ինչ եղավ, այդպես է պիտի լիներ, հիշում եք Կալցո օպերացիան, Սումգայիթը հիշում եք, Սումգայիթը հիշում եք, չէ, որ ոչրագործներին Ռուսաստան կոչված պետություն ինչպես դատեց, այդպես է չհասկացանք, ճիշտ է, ու հիշում եք փաստարկը, այն ժամանակ Գորբաչովն ասում էր, զորքը տեղ չի հասել, մենք միշտ գիտենք, որ մինչև ատամները զինված սովետական յուրաքանչյուր քիչ շատ նշանակալից բնակավայր, այն էլ արդյունաբերական քաղաք, կողքին զորակայան ուներ, գարնիզոն, բայց զորքը տեղ չէր հասել, 3 օր։ Եվ այսպես շարունակում է, դրա համար ես էլ զարմանում, թե իմ թե ինչի վրա եք զարմանում, ես զարմանում եմ ուրիշ բան է, ինչու չեք կպնում պետականության կայացման գործին այնպես, ինչպես աշխարհի բոլոր ժողովուրդները, այն պարագայում, ասենք ֆիններ, չէ, որոնք պատմության ասպարեզ են իջել 16, 17 և այլ դարերում, ունեն փայլում պետություն, մենք ունենք Արտաշես հրաշալի, Տիգրան Մեծ, գնանք պատմության խորքեր, աստվածաշունչ, էլի պետության հարցը մեր համար մնում է ոչ գլխավոր հարց, մնում է ուրիշ հարց, այս հրավերա ես զարմանում եմ, թե չէ նրանք չեմ զարմանում, հիմա ինչ է լինելու, որտև կա կոնֆլիկտի վերաբերյալ, կա ճիշտ է արդեն 40 տարվա արյան պատմություն մեր այս պատմության նորագույն շրջանի, բայց կոնֆլիկտի վերաբերյալ կա տգիտություն, մի մասի կողմից իհարկե նաև շահառու տգիտություն, դեմագոգիա եւ այլն, ուրեմն մտածում են Ռուսաստանն եկել է, այստեղ մտավ, ինչպես մտավ, հիշում եք, ուրեմն պատերազմ, Ադրբեջանին զինեց 5 միլիարդից ավելի դոլար, մնացածներին չեմ ասում, նրանց մասը որ լինի, կասեմ էլի, մենք աղետալի պարտությունը գրեցինք Ջրականում, Ջաբրայելի շրջանում, որտեղ հնարավոր էր Ստալինգրադ սարքել, բայց հայ գեներալները բայց չեն բացադրել, ինչու տանգային զորամասեր արագ չիջան և չփակեցին հակառակորդի հետնամասը Ստալինգրադի նման Արաքսի հովտում, ինչու ադրբեջանական բանակ չշրջափակվեց, ինչ ուզում է երկեն մեր բանակի վիճակերը, ինչու չարեցին, ուրեմն պարզ է մի բան, Պուտինը, այսինքն Պուտինի հարց չի մենակ, Կրեմլին պետք էր մեր պարտությունը, որպեսի մեր միջոցով տեղավորվեր Ստեփանակերտում, գոհացնելով նաև Ադրբեջանի սիմպատրանքները այդ շրջանների վերադարձը, այստեղ բոլորը կողմեն, բոլորը շահեցին, բացի այդ ժողովուրդը, և հա գեներալները չեն պատասխանել մինչև հիմա, թե ինչու ջախջախվեցին, հասկանում եք, ինչու բանակը չուներ երկրորդ պաշտպանական, երրորդ և այն, որ ասում են հիմա, այս հրա համար, հիմա նա եկել է, որ սիրելիներ, կոնֆլիկտը կառավարի, սա կառավարվող կոնֆլիկտ է, ոչ թե կոնֆլիկտը հարթեցնի, այլապես տարօրինակ է, չէ, եթե իմ ասածը սխալ է, ուրեմն ինչ էր լինելու, Պարսկաստանի, Իրանի օրինակը 4 օր առաջ եղել, մի շաբաթ չկա, չէ, մարդն ասեց մեղրի չի լինելու, Սյունյաց աշխարը ուրիշ քարտեզ չի ունենալու, այդ անշուշտ վերաբերում էր առաջին Ռուսաստանին, երկրորդը Թուրքիային, Ադրբեջանը հեչ, իրենց ձեռքի շունն է,
Եվ ինչ ասեց, ադրբեջանցիք երևի չէին համոզվում, բանակը լցրեց ամբողջ Քարաքսի հովիտ, ճիշտ է, ռազմական գործողություններ, եւ այլն, եւ այլն. Հիմա մեր հյուսիսի եղբայր, հա, եւ ուրեմն ռազմավարական դաշնակից հարևան բարեկամը, որը տասնյակ անգամներ մեր թուրքերի հետ հարցեր կարգավորում է նաեւ մեր արյան հաշվին. Հիմա եթե ինքը ուզում է, որ ձեր ասածով հանգիստ լինի, ես սխալ դուրս կամ, որ կոնֆլիկտը կառավարման համար չի ես, եւ դա չարեց, որ փրկի, այլ արեց, ուրեմն, դրա համար ով է Ռուսաստանին խանգարել, որ երկու գումարտակ բատալյոն, հա, ժամանակակից չէ, Ստալինի T-34 տանկերով մի երկու անգամ շարժեր, եւ այս բլիջը, Ալիև կոչվածը, նորից իրեն ազատություն դար, չէր կարող անել, Իրանն արեց, կասեցրեց Թուրքիայի ձգտումներ, առաջինը Պուտինի ախորժակը փչացրեց, չէ, մի զորքը հանեց, ասեց ոչ, մեր դաշնակիցն էլ չի, ըստ փաստաթղթերի, եւ վերջացավ, այս հարցը գնաց, ինքը ինչու չի անում, ասել է որևէ անգամ, որ Հայաստանի սահմաններից պիտի հեռու մնանք, Սև լիճը պիտի վերադառնա, այն Սև լիճը, որի Սև կյանքը ինքն է 20 թվականներին 1900 ստեղծել, չի ասում, չէ, եւ ուզում եմ ասեմ, որ այստեղ այսպես թող իմ ասածը չթվա ինչ որ արտառոց մի բան որևէ ձևով, իմ ասածը բացարձակապես մի հենք ունի, ես ձեզ հետ միասին բացառապես պաշտպանում եմ Հայաստանի Հանրապետության շահերը որպես պետություն եւ հաջորդի ազգային շահեր աշխարհով մեկ, ով դրա դեմ է, ուրեմն ինքը աղբ է, կարող է ժեղ ասեք, կարող է ինչ, հիմա ասում եմ այսպես, նաեւ մեր մոտ տարածված է Համլետ ջան, թե իշխանություն, եթե շատ քծնես հակառակորդին, շատ կշահես, այդպես չի լինում քաղաքական մեջ, եթե չես դիմադրում, ոչնչացնում են, ուրեմն մարսում են հետո էլ, ուրեմն քանի ասեմ նաեւ, որտեղ ես ուրեմն շատերին մարդիկ ասում են, որ գիտելիքներ են փոխանցում, նաև աններ տան, էլի Լյուդվիգ Գումլովիչ ասել է, ասում է եւ մնում է դա դարերի համար, ասում է թուլացող պետությանը խժռում են առաջին հերթին բարեկամները, ասել է Լյուդվիգ Գումլովիչը 19-րդ դարի երկրորդ կեսերին, ավստրո-չեխական թե ինչ սոցիոլոգ, խոշորագույն սոցիոլոգ, դիք կարտան թող իմանան, հասկանում եք ոնց է, ուրեմն ես ուզում եմ ասել, ահա այսպես է, հիմա մենք պետք է հասկանանք ինչու հիմա եւ ինչ պարագայով, ինչու այդ դեպքը եղավ, այն որ տարածում է թե Ռուսաստանը դուրս կգա Արցախից, չի գա, Ռուսաստանը մեր արյան գնով իր ուրեմն ահռելի նյութական զոհողություններով վերադարձավ ուրեմն Ստեփանակերտ, Շուշի, եթե ով որ ուրեմն ասեմ, ռուս ցարական Ռուսաստանում ավելի պարզ էին դրում գեներալներ, այս մանվածապատ, այս հայ պատմաբանների, պատմագետների բաները չի ֆոկուսները, որ կարդաս-կարդաս վեր չհասկանաս ինչ եղավ, ինչու է գերում, հստակ ասում են, որ ով տեր կլինի Շուշին, այսինքն Արցախի այդ լեռնային մասին, նա կվերահսկի ամբողջ ուրեմն արևելյան այս Կովկասը, մինչև Կասպի ծով, հիմա տեղավորվեց այստեղ, չի գնա, մի վախեք, բայց որ խարդավանքներ անելու է, հաստատ է, որպեսի երկրորդ երկուսի հետ էլ Ադրբեջան եւ մենք հարցերը կարգավոր ենք, հիմա պատմականորեն ստացվել է, որ ավելի շատ ինքը մեր արյան հաշվին, Ադրբեջանին գերատաս հաշվելով, այդպիսի հարցեր է լուծում, այլապես մենք դեպք չունենք, որ մենք հաղթական լինենք, Ռուսաստանը մեր կողմն անցնի, եղել է դեպք, հիշում է, հակառակն է, ինչու է այդպես, որտեղ սա արդեն որպես հիպոթեզ մեր մտածող մարդկանց եւ ընդհանրապես, նա եթե հայեր չեն, կարևորը չի, կոնֆլիկտաբաններ, լրագրողներ եւ այլն, մենք մի բան դարերով անտեսում ենք, որն է, վերջինաշեով Ռուսաստանն ինչ երկիր է, ինչ երկիր է եւ ինչ է ուզում մեզնից, ես ընկերներ ունեմ, մեր ընկերներ չէ, ես վերջերս Արտաշատ հրավիրել էին հանդիպման եւ այլն, եւ ուրեմն բանում Ռուսաստանում, ընդդեմս վերադարձած
մի հայ քաղաքացին ցարցնում է, վերջը, սրանք մեզնից ինչ է ուզում, այդ որ ինչ է ուզում, պարզ է, չեմ ուզում ասեմ, եւ չեմ վախեցնում. Երկրորդ ինք ասում եմ, մենք իրենց ինչ ենք արել հայերս, ասում եմ, այ, եթե դուք բան արած լինեիք, ինքը ձեզ հետ այդպես չէր վերաբերվի, չեք արել, այսպես վերաբերվում է. Պարզ է, սա քաղաքական աքսիոմա է, հակառակը ընկերություն է, բարեկամություն է եւ այլն. Ինչն ենք անտեսում, եւ վերջը Սևանը, մենք վերջը, եթե ունենք էթնոսոցիոլոգներ, եթե ունենք, հենց սոցիոլոգ շատ ունենք, որոնք չնքվել են էկրաններից, հիշում եք, չէ, դոլարներ են շինում երևի, տոկոս էին խփում, տոկոս հանում, դնում, կոչումներ էին ստանում, Ղարաբաղի մասնագետ էին դարրել եւ այլն. Ուրեմն, պետական միջոցներ են մսխում կամ էլ ռեժիմների դրամատրած գրաններն էին վայելում, այդ պաստա Սորոսը չէր, հիմա Սորոսի դեմ են խոսում, նույն մարդիկ, հիմա թե այդ Սորոսն ով է, անհայտ մի բան է, ոչ մեկը չգիտի, հիմա ինչ եմ ուզում ասել, հանը ջան, մենք գիտենք, ես երկու շերտ եմ ուզում ասել, փաստարգով մտածելը մտածող մարդկանց, Լև Գումելյովը եւ նրա հարազատ զավակ, ուղեղից ծնված Ալեքսանդր Դուգինը մեռավ ասելով, որ Ռուսաստանը եվրասիական ձուլվածք է, Գումելյովն ասում էր, որ Ռուսաստանի զարգացման երջանիկ շրջանը ոսկե հորդայի շրջանն է, թաթարական շրջանն է, կոնկրետ ասում է, չլներ ոսկե հորդան, այսինքն թաթարները, չէր լինի Ռուսաստան, հիմա ես որոշեք ինչ է սա, եւ վերջինը, ասում էր, որ Ռուսաստանը սլավոնաչուրքական ձուլվածք է, ավազանի մեջ ձուլված, հիմա է, եւ Դուգինը դա հաստատում է, Դուգինը նաեւ ասել չէ, մի տեքստ կա, որտեղ երկար մատեր ունի, աչք է մտցնում դիմացինին, ասում ես ամբողջը Արցախում Պուտինն է արել, ես ապուշներն ասում են թուրքերն են, իհարկե թուրքերն են, ու չես կարողանում բացադրես, ասում ես լսի, Դուգինը կարող աչքը, ենքան մատը, ենքան երկար ասել, աչքդ մտցնի, որտեղ ուղեղը չի մտնում, նա ասում ես բոլորը Ռուսաստանն է արել, դու այն մեր չեղած իբրև թե հայ Գուրգինյանն ասում է, եթե այդպես չներ Արցախում Ռուսաստանը կորցնում էինք, այներ կարծեմ բան Թիֆլիսից է, ինչից է, գնացել է ուրեմն հյուսիսի դարդերն է լացում, որտեղ քծնում է, որ ապրի եւ դառնա ճանաչ, հիմա ասենք առաջ, ուրեմն ըստ Գումելյովի ամփոփված ասում ենք էթնոսոցիոլոգների համար հատկապես հոգեբանների, մենք ասում է սլավոնաթյուրքական թաթարական ձուլվածք ենք, Լենինն ինչ է ասում Ադրբեջանի կոչվածի այսօրվա ցարի շրջանի նկարագիր, որ Ադրբեջան չկար, չէ, Ադրբեջան չկար, Կովկասի թաթարները, ես կարծում եմ, որ սրանց մեջ էթնո հարազատություն, հարյունակցական կապ կա, սա հիմա կարող են հայերը, կարող է ինձ կարող է սպանեն, հասկանում եք, որտեղ իրենց ուղեղի բանը չի, բայց քաղաքականությունը կատարում շատ բաների համար, ցարիզմը ինչու էր մեղմ այդուհանդերձ, որովհետև այնտեղ հաշվի մեջ էր նաև ուղղափառ եկեղեցին, քաղաքականության արևմտյան թևը եւ այլն, այսօր Ռուսաստանը հակադրվել արևմուտքին, նույնիսկ իր ոխերի թշնամի է դիտում իր բարեկամ Ուկրաինային, թողես կոչնչացնի, կմորթի, հասկանում եք ինչ կա, ինքը հետևապես Ուկրաինան կորցնելով 45-6 եւ տարածք հաշվեք, ինքը ավելի ասիական է դարել, ավելի թաթարական պետություն է, հետևապես Ադրբեջանի թաթարների եւ ռուս ուրեմն վերնախավի հարազատ ձուլում իրար հետ ավելի մտերիմ, այդպես եղել է ուրեմն դարեր առաջ, թույլ ձևով, այսօր ուժեղ ձևով դրսևորում, ընդ որում, ռուս մի պատմաբան կա շատ խելոք, նա գրում է, որ այն ցարական Ռուսաստան եւ այլն, ասում է Ռուսաստանը Ադրբեջանի հարցով քաղաքականություն վարելու ցենվում է թաթար բեգերի վրա, թաթար, հա, հիմա Ռուսաստանը, հիշեք Գումելյովին այդ ձուլվածքը, իսկ ասում է վրացիների հետ հարաբերության մեջ իշխանական դասի եւ հայերի հետ հոգեվոր դասի հետ միասին, այսպես է մտել, այս երկուսը դնենք կողքի, ահա այստեղ հյուսիսի եւ այլնի թաթարական տոկոսը, ով չգիտեմ, թող որոշեն,
germanacinere et gorzi slaven el fașist zamanakov ishkan tokos aryun uni bats es harazadutyun ka bareganume mi zarmatsek yev shat vat e vor shat vat gitek zer khagakagamit ke yev azgayin khagakamet ki mej en korifeynerin vorons gutse yev hima el hayoyum ek ruben terminasyan nasum e aitpes nayev hayk asadryan e dran kartal e vet mikroskopov haskanal vor asume rusastan aisr kovkas mtav հայ ժողովրդի անկախության եւ ազատության թշնամի այսպես ուրեմն այստեղ խնդիր է ուրեմն ուզում եմ ասել այս շերտը հավանաբար աշխատում է այլ այլապես բացատրելը չի կոնկրետ ինչի համար ես կարծում եմ որ դա եղավ հանդիպումները չէ արտգործ նախարարի ուրեմն հանդիպումը Նյու Յորքում ադրբեջանի հետ ադրբեջանցու չէ ուրեմն Պուտինից Վարչապետը չէ գրեմլեր։ Այո։ Հանդիպում Սարաֆոնը նայենք միջազգային։ Իրանը հստակ փղերը հանեց, քշեց Ադրբեջանի սահման, որը բոլորը տեսան, ես վստահ եմ առաջին ռուսները տեսան եւ թուրքերը։ Հիմա նրանց հետ լեզու կգտնեն։ Եվ ահա միջուկային գիգանտը, գիգանտը Հնդկաստանը, որի արտգործ նախարարը միջուկային տերություն եկավ Հայաստան առաջին անգամ որպես այց, եթե մենք լինեինք այն սովետական ավանդույթով, կասեինք համաշխարհային պատմության մեջ եւ այլն, բայց այս փչոցները դնենք կողքի եւ հայտնվեց Անդրկովկասում, առաջին այսօր Կովկասում Հնդկաստանը համաշխարհային քաղաքական գլխավոր տերություններից մեկ։ Մի բան էլ ասեմ, ել չեմ ասում Բայդենի, հա, մասին, որ Ամերիկան վերադառնում է համար ջանքերը Մակրոնի կողմից ես կարծեմ ձեր մոտ էր մի անգամ ասացի թե պարոն Մակրոն Հայաստանի իշխանությունը շատ է թույլ մեր պետությունը առնակամ է եղել դու մի նայ մենք հրավիրում ենք թե չէ դու արա այն ինչ որ պիտի անես որովհետև պարզ է որ նաև այստեղ հայ լրտեսների միջոցով իշխանությունը նաև վերահսկողության տակ է այդ բանը Խադարգովսկին անցած տարի ցուցակ հրապարակեց։ Սրանք գլուխ են ասեց Ռուսաս Հայաստանի բոլոր հիմնարները գաղտնի ծառայություններով վխտում են, հայեր են, ասում է Հայաստանը հարցուն են։ Հիմա այս բոլորը որ նայում եք, եզրակացությունը ակնհայտ է։ Կրեմլոն ուրեմն Պուտինը չի ստացել Փաշինյանից այն, ինչ ակնկալում էր, իսկ նրանք երկու բան են ակնկալում։ Ուրեմն միջանցք որ իրենց է պետ, որ վերահսկեն, եւ երկրորդ Հայաստանի անկախության ուրեմն վերացում։ Երկուսն էլ բարձ է, որ վարչապետը իրեն ուրեմն բարձ է Հայաստանի շահերն է պաշտպանել՝ ի տարբերություն ռևանշիստների, վայրահաչոցների եւ կատաղի գրողների։ Ուրեմն այս պայմաններում ուրեմն մենք դա կարող ենք եզրակացնել, նաեւ ինչու նա Պուտինի դեմքին, եթե նայեք, այնպիսի մաքիավելյան ժպիտ կար, դա նշանակում է Իրանը, Հնդկաստանը եւ այն մյուսները ձեռները բռնել են։ Կատաղած չգիտի ինչ անի, բայց պետք է համագերվի եւ ա սադրանքը լինում է այստեղ։ Մարիա Զախարովան այնտեղ արդեն վրեն չաստուշկա է, բայց ինքը խաբար չի։ Հասկանում եք ինչ կա։ Մի բան էլ ասեմ, այս թեման փակենք, այս մնացած կասեք։ Եվ նաեւ սուտ տեղեկատվությունը այն իմաստով, որ ուրեմն Սարսանգում ինչ որ գործ են արել, ուրեմն կրակել են հայկական մասը, նրանք այսպես, այսպես, եւ կցում են Արցախի պաշտպանական բանակի վրա։ Սա էլ ասեմ Հիտլերի սիրած պրիոմն է, պրիմիտիվ, դգետ եւ ապուշների համար նախատեսված, ասեմ ինչու։ Դուք գիտեք, որ Լեհաստանի դեմ Հիտլեր արշավը կազմակերպեց, բանդերի ցանեց իր գերմանացի հանցագործներին, հակցրեց Լեհաստանի բանակի համազգեստ, ասել էր, եթե այս բանը, ռադիոկայանը գրոհեք, ձեզ ազատ են կարցակելու։ Բայց իհարկե գերմանացիք հական շորերը լեհերի գրոհեցին ռադիոկայանի դեմ, Վերմախտը գնդակահարեց, ասին տեսեք, բա լեհերը հարցակվել են մեր ռադիոկայանի վրա, բա ոնց չհարցակվեն։ Հիմա մեզ էշի տեղ են դրել, հասկանու եք ոնց է։ Ուրեմն ամեն մեկին ուզում եմ ասել, որ ցանկացած հայի, եթե ինքը բանական էակ է, լսեք, դուք ներկայացնում եք առաջագործության ժողովուրդը։ Իմ ասածը
Anchi vor Rusastana kmena chi mena, Hayastan kmena chi mena. Arjanapativ pahek. Եվ ուղեղներ աշխատեցրեք, հասկանում եք ոնց է, հիմա սրա մեջ էլի բան գա, էլի Ռուսաստանի համար պետք է ասեմ, ինչ են ուզում, դեմ են արել դեմարկացիա և շուտ խաղաղության պայմանագիր, այդ ինչի մասին է խոսքը, այսինքն ընդունենք այն փաստը, որ իրենք գծել են անօրինական Մոսկվայի դաշնագրով, այս շրջան և անօրինական, հիմա այս Կրեմլը դեռ շտաբում է, Ștabul meu vor menk storagren ca ucem paimanagiru. Menk e dașnagisnek, batkeras nu meg, haire meranaselo mer dașnagice. To e cevi dașnagice linu, vor danage, harele meșneret, kșume arrač. Ima inche muzumasel, harceta rusastanin. Pa karasunink tavaganic, duk čunek, japonia i het, ca ucem paimanagiru. Karasunink tavaganic, en japonia i het. Որ երկրորդ համաշխարհային պատերազմում այդուհանդերձ սովետական միության վրա չհարցակվեց, լավություն արեց, չհարցակվեց Հիտլերի ժամանակ, որ հարցակվեր ինչ էր լինելու։ Եվ հիմա այդ ճապոնացիները գիշեր ցերեկ մղձավանջի մեջ են, ասում են եղբայր, մեր 4 կղզին տուր, 4 կղզին էլ երևի 4-ած սևլիճ է էլի կես-կես, չէ ու չէ, ասում է դե ասում են բեր խաղության պայմանագիր, այդ լճեր բաներ կղզիները տուր Չէ ու չէ, խաղության պայմանագիր չեն գնում ու ստացվում է, որ Ճապոնիայի հետ ունեն լայն համագործակցություն եւ մենք պարզվում է, եթե այդ խաղության պայմանագիրը չլինի, Ադրբեջանի հետ չենք կարող ապրել։ Հաստ պատկերացնում եք, ուրեմն այս խայտառակությունը, կա նաեւ մի բան պետք է ասեմ։ Ես այս հայ մանգլավիկներին եմ ասում, Մոսկվայի քարոզիչ մանգլավիկներին, նաեւ նրանք, ովքեր այդտեղ չգիտեմ ինչեր են ուզում սարքել։ Տեսեք ինչ է լինում, դուք քաչ գիտեք, որ Սովետական բանակի զինվորների գերեզմաններ եւ այլն բղծելու բարակային Ռուսաստան քիչ է մնացել միջուկային պատերազմ սկսի, չէ՞։ Եվրոպայում Լեհեր, մերձ Բալտիկա, մի անգամ մի քանի տարի Էստոնիան ցնցում էին, ինչ որ նրանք ասել էին, սրանք օկուպացիոն զորքերի բան էին եւ այլն, հիշու՞մ եք, շատ լավ, քիչ էր մնացել հարցակվեին, բայց եղբայր, դրանք ձեր ուրեմն շարքային, այսպես ասենք, եղբայրական գերեզմաններն են, նույնիսկ հնարավոր է չի մանաց, տակը գերմանացի է, թե ով է, ինչ գիտես։ Հիմա, բայց դա չի հարցը, հիմա տեսեք ինչ է լինում, Սովետական բանակի առաջնակարգ 3 մարշալ, Բաղրամյան, Բաբաջանյան, Խանֆերյան, չէ՞, 3 ուրեմն դրանց տուն թանգարաններն են, ադրբեջանցին ոչ մեկ, այլ պղծում են, այդ չեն պղծում, ուրեմն, Հիմա հարց եմ տալիս Կրեմլին, դրանք ձեր մարշալներն են, թե չէ, դրանք Հայաստանին ինչ օգուտ են տվել, մեկը կարող ինձ բացադրել, Բաղրամյանը Հայաստանի համար ինչ արել, բայց ես չեմ ուզում ազգային բանով ասել, ինչ կապ ունեն Հայաստանի հետ, այնքանով որքանով հայ է, այսինքն ստացվում է Կրեմլի կողմից նրանց պղծելու իրավունք կա, այդապես ինչպես եք բացադրում, հասկանալի է, մի զինվորի համար Չեխոսլովակիան քանդում են, մինչև Հունգարիային վերահսկում, մեր զինվորների եղբայրական հուշարձանը ֆաշիզմի դեմ, պատերանք ում դեմ էին կռվում, 3 առաջնակարգ մարշալներ, սա ասում են բոլոր հայերին, ովքեր ուղեղ ունեն և օտարին են ծառայում, այսինքն ստացվում է, որ իրենք թուրքերն, թաթարները, ես թաթարներն Ադրբեջանի իրավունք ունեն, թեկուս ռուսական բանակի, բայց եթե հայ է ազգությամբ նրանց հուշատակը պղծելու, այդ դեպքում նրանք որպես էթնոս են պղծում հայությանը, պղծում են սովետական բանակի հիշատակը, շարժեք դիվիզիաները Ադրբեջանի վրա, շարժեք, ինչպես աշխատում եք Եվրոպայում, թե սա Ասիա է ձեզ համար, ես կա։ Ճիշտ եք, պարոն Շիրիմյան, գիտեք, հիշատակեցիք Հնդկաստանը, ես հիշում եմ ամիսներ առաջ, այս նույն տաղավարում դուք երբ նոր էիք հանդիպել Հայաստանի Հանրապետությունում Հնդկաստանի դեսպանի հետ, այսպես եկաք, մենք զրուցեցինք, ասացիք, որ ճիշտ Հնդկաստանի նման երկրի հետ մեր բարեկամությունը ամրապնդելն է, ավելի աշխուժացնելն է։ Պաստորեն, ձեր ասածը տեղ հասավ և Հնդկաստանի հետ կարծես թե հատկապես այս վերջին այցը արդ գործնախարարի գալիս է ապացուցելու, որ փորձում են եզեր գտնել համագործակցության։ Դա հեռանկար ունեցող տարբերակ։ Կարծում եմ հեռանկարը շատ մեծ է։ Ես այդ հույսով էլ հանդիպել էի, հիմա ինձ են լսել, թե իրենք են մտածել, դա ազնվության հարց է, այսինքն բան չկա, բայց մենք յուրաքանչյուրս պարտավոր ենք մեր պետության օգուտ տալ, ամեն ինչ ինչ կարող է,
Da marti 26-ին էր, երբ ես Սուկյասյան Հայկը, գուսակցության փոխնախագահ եւ Օրդուխանյան Էմիլը, որ քաղաքագետ է, քաղաքագետ գուսակցության մեջ չի, բայց մենք երեքով ես էի առաջարկել գնալ, հասկանալ, առաջարկել, քննարկել հարցերը եւ շարժել, որտեղ ես ասացի դուք հիմա չեմ ուզում բաներ խոսեմ, դե հետո հանդիպում է հաղորդագրություն եղել է, որ պարտավորեք եւ այն եւ այն եւ այնտեղ կամի դող հաղորդագրությունը համաձայնեցրած է դես բան հետ, այսինքն մենք տպագրեցինք եւ ասացի, որ մեր հաղորդագրության մեջ Սյունիքի մայրուղու մասին խոսակցություն կար, ոչ թե հիմա ես ձևակերպում առաջ եմ տարել, ոչ թե Զանգեզուրի միջանցք ծնչիլնելու, այլ Սյունիքի մայրուղի, որը Հայաստանի Հանրապետության ողնաշարը կարող է մեղրից մինչև դուրս կգա կամ չէ Բաբրայով կամ Աշոցկով Վրաստան եւ այլն, այս հեռու։ Ուրեմն ես իմ հաշվարկը գեոստրատեգիական էր, եթե դուք տեսել եք, ես մանր բաների մեջ չեմ մտնում, որտեւ հնարավոր չի մանր հարցերով հարց ուզել, դուք էլ հավանություն եք տալիս, եւ սա միջուկային գերտերություն է, այս առաջիկայում կլինի միլիարդ ու կես Չինաստանին ազգաբնակչության հուպ տված անցնում է, ուրեմն եւ նա ունի հետաքրքրություններ, ունի նաեւ ոխերիմ թշնամիներ, ոխերիմ թշնամին առաջինը Պակիստանն է, եւ Քաշմիրի հարցը, որ արտգործ նախարարը ասեց Արարատ Միրզոյանը, եւ ասեց մենք, ես անձամբ, եթե ես ունեմ քաշ, կշիռ եւ այլն, ամբողջովին պաշտպանում ենք ուրեմն Հնդկաստանի տարածքային ամբողջականությունը, որին պատկանում է Քաշմիրը եւ այլն, 100% է։ Ուրեմն այսպես դրանք դե այսպես ասեմ, մասնագիտական հաշվարկներ են, գրիչը ծերիտ էլի, նստում ես սեղանի վրա, գլուխդ կախ, օրերով մտածում ես, որոնում ես եւ այլն։ Մենք եւ այդպես ես առաջարկնարեցի, հույս ունեի, որ դա կիրականանա, ես շնորհակալ եմ Հնդկաստանի կառավարությանը, որ դա արեց, բայց ես Հնդկաստանի կառավարությանը կարծում եմ, որ այս փոխանցումը կլինի, որը նաեւ դեսպանին եմ ասել ժամանակին, առաջարկ ունեմ եւ խնդրանք։ Ուրեմն իհարկե մենք ակնկալում ենք, այն չէ, որ մենք գիտենք այս հրթիռներով մտավ, ջնջկեց, հնդկական փղերը պարսկական փղերի հետ եկան, եթե մենք իր մեզից ոչինչ չենք ներկայացնելու, ոչ մեկ մեզ չի օգնելու, դա միանշանակ է, ուրեմն, բայց Հայաստանի քաղաքականության այս վիճպատերազմից հետո եւ այդ ռևանշիստների ցեղի մեջ պարկել, չէ, պարկում են, իշխանություն էին ուզում, իշխանատենչությամբ, բարձենչի համար, ուրեմն Հայաստանում քաղաքականության ձգձգումը մեզ թույլ տվեց ժամանակ շահել եւ դաշնակիցները հայտնվեցին, այս մեր հայկական քաղաքականության ուժեղ կողմն է, երբ որ չունես ուրեմն զենք զորք կամ ինչի, ուրեմն դիվանագիտություն եւ գեոստրատեգիա մտածողություն դուժեղան, այստեղ մենք շահել ենք, ով ինչ ուզում է ասի, թող վայրահաչեն, սա Հայաստանի քաղաքականության հաջողությունն է, ինչ է իմ առաջարկը, մենք իհարկե ակնկալում ենք, որ մենք կունենանք արդյունաբերական Հայաստան մշակութային, մենք չունենք այդ Հայաստանը, Հայաստանը վաշխառուական է եւ գողապետական է, գողապետական է, որը տնտեսություն չի զարգացնի, հիմա ինչն է ասելիքս, ակնկալում ենք, որ նա առևտրական հարաբերությունների դիզակետը կտարսնի այս տարածաշրջանում Հայաստանը, մենք պիտի նպաստենք Հնդկաստանի մասին է, նրա բարձր մշակույթի ներկայությունը եւ ոչ այդ սերիալները, որով մեր կանաց ուղեղները լվացել են, գիշեր ցերեկ, չէ, հնդկական սերիալ են նայում, բայց Հնդկաստանի մշակույթը շատ բարձր է, մի այդ գեոստրատեգներին ասել, ովքեր Կաուդելյայի արտշահաստրան կարդացեք, կհասկանաք Հնդկաստանն ինչ եւ համաշխարհային քաղաքականության մեջ շարժեր է անում, արտշահաստրա, երկրորդ անգամ եմ կրկնում, Կաուդելյա, որ կարողանան գտնել, էլի, ուրեմն հիմա ինչն է ասելիքս, մենք ոչ միայն տեխնոլոգիաների կարիք ունենք, նրանք ունեն միջուկային ֆիզիկա, հաշվիչ տեխնիկա, նոր տեխնիկա ունեն, դեմոկրատիայի յուրահատուկ փորձ, որ անգլիական օրենսդրության հետ զուգահեռ բաներ ունի, այսինքն շատ առաջավոր բան կա, բայց մենք ունենք պատմական համագործակցություն, Հնդկահայ գաղութը մեր, Մադրաս, ընդ որում ասեմ, որ սահմանադրություն Հայաստանի ապագա պետության համար առաջին անգամ որոգայթ փառացն է, որ գրվել է Կալկաթայում, հիմա առաջարկում եմ սահմանադրությունը դնել, գնալ առաջ, սրանները չօգտագործել, բայց առաջարկս կոնկրետանում է, համելեճան, որ կարծում եմ մեզ օգուտ կբերի, Հայաստանում կա բարձր տեխնոլոգիական շատ-շատ բաներ, որոնց էս պետությունը չի կարողանում
ուղերի հարցով չի կարողանում, հիվանդ է չի կարողանում, թե ուրեմն լրտեսներն են, որ ուզում են վերցնեն ուրիշ տեղ ուղարկեն, սառեցնեն հարցը, եւ այլն։ Հիմա Հնդկաստան ազատ է հետեւյալ գործողության մեջ։ Կարգանեմ հետեւյալը, պրոֆեսոր Սամվել Գևորգյանի հայտնագործությունը առաջընթաց ավելի շատ սենսորային տեխնոլոգիաների ցածր հաճախականության ոլորտում համաշխարհային նիշ է գրանցել, այսօր մի օր երկու օր է, կարծեմ, Միացյալ Նահանգներից նոր սերտիֆիկատ է ստացվել, փորձեր արվել են արդեն մի ամիս առաջ տերգու, ուրեմն Միացյալ Նահանգների սահմանի վրա, սահմանի պաշտպանություն, լրտեսների բռնել, ճամբրուկների ստուգում, երկրաշարժի եւ այլն տեխնոլոգիաները։ Ես գիտեմ, երկա ինձ արտոնել է, ես հարցրել եմ, առանց հարցնելու ոչ մի բան չեմ խոսում, պարոն Գևորգյանը, որ այդ տեխնոլոգիաների վերաբերյալ տեղեկատվությունը կա Հնդկաստանի վարչապետի պարոն Մուրի բանի, ուրեմն Մոդի գրասենյակում, ես դրա մասին ասել եմ նաև դեսպանին, քրքրեք, գտեք, եւ դուք ոչ միայն Հայաստանին գտաք տեխնոլոգիա, այլ կունենաք նորագույն տեխնոլոգիայի մշակումներ, մարդը պատրաստ է ձեզ հետ համագործակցելու, դա հայ ամերիկյան համատեղ տեխնոլոգիական հետազդական կենտրոն է, նա կտա, եւ մենք բարեկամ հնդկական հնդիկ ժողովրդին նաեւ բարեկամ հնդկական պետությանը կզինենք զինվորական եւ ոչ զինվորական բաղադրա մասերով, թող Հայաստանի իշխանությունները այսպես հորանջեն, սպասեն, թե ինչ է լինելու աշխարհում։ Ուրեմն սա պատրաստ ենք տրամադրելու։ Եթե կարող եք, նույնիսկ ես առաջարկում եմ, ես մի մասը սինթեզեք, դեսպանատուն ուղարկեք, ուրեմն իրենք, ասի վարչապետի աշխատակազմում դրանից տեղյակ են։ Շատ հնարավոր է այդ տեխնոլոգիայի մասին տեղյակ է նաև վարչապետը, որ ունի մեծ հեղինակություն, Մոդին է։ Ուրեմն, այնպես որ շարժվենք առաջ։ Այսա երբ որ հիմա նրանք կանեն, այդ կստացվի, որ այս Հայաստանը, հա, մաֆիայի ծեռին ուրեմն խաղալիք դարձած, գող ավազակների, դոլարների շարժի միջավայր դարած, նոր կուսակցությունների փորձակար դարած, եւ այլն, եւ այլն, այս Հայաստանն ունի մի այլ Հայաստան ինքն իր մեջ, որտեղ գիշերցերեք մարդիկ հայրենիք են ստեղծում, պետություն են ստեղծում, գիտություն կա, ֆիզիկական գիտություն կա, եւ այդ գիտությունը կարող է ծառայել, ուրեմն, նաեւ Հնդկաստանի հզորացմանը շատ ավելի, ինչպես նաեւ մեզ էլ օգուտ է, բնական այդ համագործակցությունը մենք պիտի ուժեղացնենք։ Գիտեք, պարոն Շիրիմյան, ես պիտի ասեմ, որ այնինչ տեղի ունեն վերջին շրջանում, բնական է ձեր ուշադրությունը չի վրիպում, լսել եք հավանաբար, որ Հայաստանում հերթական կուսակցությունն է պատրաստվում ստեղծել, բացել հայտնի գործարար, բարերար Ռուբեն Վարդանյանը։ Ինչ է, կուսակցությունների մասին լուրջ օրենք չկա, թե ով ուզենա դրսից ներսից կարող է գալ ստեղծել իր կուսակցությունը։ Նախ ինչև օրենքը թերություն ունի, այլապես որևէ օտար երկրյա դեսանտ, ուրեմն օտար երկրյա, հատկապես ռազմավարական դաշնակիցների դեսանտ չպիտի իշնի Հայաստան, որովհետև նման պետությունները, մեր բարեկամները, մեզ հետ պիտի հարաբերվեն բացառապես միջպետական կապերով, ոչ ընդհատակով։ Հիմա սա օրենքը բաց ունի, ճիշտ ասած, ես հիմա որոնում եմ մի իրավաբան, որ օրենքը միասին նայենք, որովհետև օրենքը պիտի արգելի, բայց հիմա քաղաքական գնահատական դանկ, ինչ է կատարվում, ակնհայտ է, որ ռևանշիզմը տապալվել է, ուրեմն հյուսիսը հուսահատ է, հուսահատ է Հնդկաստանի երկար, այդ արդեն պարզ է, այս միջանցք եւ այն, դրա համար խժդրությունը հանդուրժ, ես չեմ ասում ինքն է արել Արցախում, ինքը հանդուրժում է դրանց, չի տեսնում, մի քիչ ինչ են ասում, կուրացել է, չի երևում։ Հիմա այսինքն սրտով բան է դա, չի երևում որ էլի, այդ զորքը որ մտել է, որ սև լիճ եւ այլն, այդ սևը մեր տարածքն է, ԱՊՀ տարած չի բարձում, ինչ-որ մի ուրիշ տարածք է, պատկերացնում եք։ Հիմա ինչ եմ ուզում ասել, սա հուսահատ է հյուսիսը նաև, որտեղ ինչեր 17 պլյուս 2 պլյուս 1, չէ՞, երկու կաթողիկոս մի նախակա, բոլորը պահանջում են հրաժարական, հետո գլխավոր շտաբ եւ այլն, պատկերացնում եք, այդ մղձավանջը անցած է, այս տարվա գարնա մղձավանջը, այդ բոլորն անցած է։ Ես կարծում եմ, որ քաղ տեխնոլոգները Ռուսաստանի
որոշել են, որ սրանք փուրը գնացին, սրանցով գործադիր իշխանություն գրավել հնարավոր չէ, ինչ որ անում էին, որ ուզում էին, չէ, այստեղ թե չէ, որ ասում են չկարողացան, ոչ չկարողացան, մտան խորհրդարան, էլ չկարողանալը ոչ, բայց գործադիրի չկարողացան մեծամասն, հիմա ես թվում է, ուրեմն քաղաքական համակարգի Հայաստանի արտասահմանյան լեգիոնը համալրվում է նոր գումարտակով. Այնպես բարոներեք բաներ բացադրում, պիտի առաջարկել, իբրև թե եթե որ ֆիլանդրոպ ես, մնա ֆիլանդրոպ. Իսրայելի, կարծեմ իսրայելի օրինակն ասեմ, Նևզլինգա եւ այլն, էլի, որոնք Ռուսաստանի փողերը գողացան, տարան Իսրայել լցրին, սրանք մեզ գողանում տանում են ընտեղ, այն մի անգամ է Ջոնաթան չէ, բանի օրինակը բերեցի, որ Ամերիկայում գնդա զինվորականը Իսրայելի համար լրտեսություն էր արել հրեա, ուրեմն այս հրեաները, որ գնացել են Ռուսաստանի, նրանցից ոչ մեկը, բացի Ավիգդոր Լիբերմանը, կուսակցություն չի ստեղծել, ֆիլանդրոպ էս տեղը մնա, բայց ցա մեզ համար ցուցիչ իշխանություն է բոնորը դիմանան, ուրեմն սպառել է, յուղը վառել է, ռևանշիզմի յուղը վառվել պրծել է իշխանապողություն եւ նոր թարմ արյուն են ներարկում, էլի ասացի Հայաստանի, հա, արտասահմանյան լեգիոնը ստանում է որպես օժանդակուժ, ուրեմն բանի նոր գումարտակ, բայց պիտի ասել, ուրեմն մեր Ռուսաստանում անշուշտ մեր բարեկամներ կունենանք, չի կարող չլինել, ես Զատուլենին բարեկամ, ես իմաստով քաղաքական ռեալիստի, ռեալիզմի եւ ճիշտ հաշվարկի մարդկանց նկատումն է, որոնք սարսափում են Թուրքիայի հզորացումից, գիտեն գլխներին ինչ է գալուս, Պուտինի խաղերը չեն, էլի, ուրեմն սրանց պիտի առաջարկել, որ բարեկամներ, բերեք այդ թագը տվեք, էլի, Հայաստանը գերհագեցած է ռուսականությամբ, ԿԳԲ, ՖՍՊ, չգիտեմ ինչ, ինչ ասես կա, ուրեմն թող նայեն, ասում, իրենց ասելով եմ ասում, Խադարգոսկին անազգանները տպել, որ հիմնարկներում ով է հայերից ընդեղ բան անում, բայց տեսակ ոչինչ չի լինում, հայ ժողովուրդը նվիրված է իր պետականությանը, նվիրված անկախությանը, բայց ուզում են այո Ռուսաստանի հետ ունենալ նորմալ միջպետական հարաբերություններ, աշխատեք միջպետական հարաբերությունները, դրա ենթադեքսում եմ, իհարկե մի հատ ֆանտաստիկ առաջարկ եմ անելու, իհարկե դա չի լինի, բայց դա առաջարկելու եմ, էլի, կարծում եմ, որ մահապատիժ պետք է նախատեսվի բոլոր նրանց համար, ովքեր Հայաստանի մասին է խոսքը, առաջի հանրապետության փորձը նաև նկատի ունենալ, բոլշևիկները պլստացին, դառան հերոսներ, ծախելով երկիրը ռուս-թուրքական դաշինքին, կարսը կամավոր թուրքերին ազնելով, որտեղ ռուսներն էին ուզում, ուրեմն այս կոնտեքստում այո մահապատիժ պետք է նախատեսվի ցանկացած հայի, ով կփորձի Հայաստանի ազատության եւ անկախության ուրեմն գաղափարը շահարկել անգամ, ուր մնաց ուրիշ բան. Իհարկե դա հնար չի լինի, բայց ես հույս ունեմ Հայաստանը կհզորանա եւ այդ օրենքը կընդունի։ Եղա պարոն Շիրինյան, շնորհակալություն հերթական ծրույցի համար, դե մենք ձեզ սպասում ենք։ Այո, ես եմ գալիս։ Այսօր այսքանով ավարտենք մեր ծրույցը։ Ձեզ Սիդնեյից մի չքնախտեկին, որին չեմ տեսել իմ երկրպագումներից, բարոզան մի քիչ ձեզ է երկրպագում, բարևել է։ Հա, շնորհակալ եմ։ Բարևներ եւ Ամերիկա հայերից։ Իդեպ մեր հերոստատողների շատերը արդ երկրից շատ են եւ մեզ էլ ձեզ համար են խնդրում փոխանցել իրենց խորին հարգանքը, անընդհատ գալու ճշմարտացի հետ տեղեկություն տալու համար։ Չէ, մենք մեր պետության շահերն ենք պաշտպանում։ Դե, ես մի բան ասեմ, ասում են ճիշտ ես խոսում, ես ճիշտ չեմ խոսում։ Ես ձեր շահերն եմ պաշտպանում։ Ո՞վ ասաց, որ ճիշտ եմ խոսում։ Նույն սկզբունքով աշխատում է Բաս TV-ն։ Մենք պաշտպանում ենք մեր երկրի շահերը։ Շնորհակալություն։ Շերի բարեկամներ, մենք այսօր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ, քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանին։ Այսօր այսքանը։ Ցտեսություն։